Ողջույն մեր հետևորդներին։ Ես այսօր խոսելու եմ մտ հետաքրքիր, կարևոր եւ կարելի ասել բաց թողնված թեմայի շուրջ խոսելու եմ օրալ եւ անալ հարաբերությունների մասին։ Տերմինոլոգիա հետ կապված շատ այնս արագ անդրադարձ ունենք, ուրեմն օրալ հարաբերությունները դրանով դա վերանով հարաբերությունն է, անալ հարաբերությունը հետազգից հարաբերությունը։ Ուրեմն երևի օր չկա, որ ես այդ կարծիքը չլսեմ, որ իբրև թե օրալ հարաբերությունները ոչ մի վտանգ չեն ներկայացնում եւ որևէ տեսակի ինֆեկցիա տեղի փոխանցել ուղղակի բացառվում է, ամենից դեպս պացիենտի խոսքերն էլի կրկնում, բայց ես ամեն օր ստիպված եմ լինում պացիենտի հետ երկար խոսել, զրուցել, բացատրել, որ մենք ունենք բժշկության մեջ բազմաթիվ ինֆեկցիաներ, օրինակի համար կարող եմ նշել գոնորեա, սիֆիլիս հիվանդությունները, որոնք շատ մեծ հավանականությամբ ու հաճախականությամբ փոխանցվում են հենց օրալ հարաբերություններից։ Եվ գիտեք հետաքրքիրը որն է, որ ի տարբերություն նրա, որ այդ տվյալ հիվանդությունները լինում են սեռական օրգանների հատվածում, այդ սեռական օրգանի հատվածում լինելու դեպքում մարդը շատ արագ նկատում է իր մոտ խնդիրը և հավանականությունը մեծ է, որ ինքը բժշկի կդիմի։ Բայց օրինակ երբ այդ նույն հիվանդությունը կա բերանի խորոչում կամ անալ հատվածում, հետանցքի հատվածում, հնարավոր է, որ պացիենտը չնկատի, մարդը չի նկատում, այդքան ինչ-որ նախ պրակտիկորեն դժվար է դա նկատելը, այդ ավշուտ երեկ պետք է ինչ-որ ստոմատոլոգի մոտ գնալ կամ ինչ-որ քիթ կոկորդի բժշկի մոտ, այդ էլ հարց է, ինքը ինչ-որ ուշադրություն կդարձնի, կխորանա, կփորձի հասկանալ այդ վերքերն ինչ է բան։ Մի խոսքով, ինչ եմ ուզում ասեմ, որ մարդը նույնիսկ չի, որ տվյալ ազդավորությունը գիտի, որ իր բերանի խորոչում ինչ-որ ինֆեկցիա կա, ու դիտման պատճառ են առնում այլ մարդկանց վարակման։ Բոլորովին դրա մասին չի խոսք գնում, խոսք գնում է նրա մասին, որ դա կատարվում է ոչ դիտմամբ է կատարվում, մարդը չգիտի և անզգուշորեն պատճառ է դառնում այլ մարդկանց վարակման։ Հետևաբար, եթե այդ մարդու անզգուշությունը մի կողմ եմ դնում, ուրեմն դուք եղեք ուշադիր ձեր առողջության հանդեպ և այդ հարաբերությունի ժամանակ նույնպես ինոկատի արեք պաշտպանության այն միջոցները, որոնք դուք կատարում եք մյուս տեսակի հարաբերությունների ժամանակ։